Lewis Production-a ներկայացնում է. Բարև աշխարհի ամենակենթանասեր լսարանին։ Ես շատ ուրախ եմ, որ դուք վերադարձել եք Lewis Production-ի ալիք, որ նորից դիտում եք կենթանի հաղորդումը, եւ այս անգամ էլի մենք ձեզ համար պատրաստել ենք հետաքրքիր մի հաղորդում, այս անգամվա մեր հերոսը անգլիական որսորդական pointer-ն է։ Շատ գեղեցիկ մի շուն, հրաշալի բնավորությամբ, ոչ այնքան լավ ճակատագրով, բայց վստահ ենք, որ հաղորդումից հետո ինչ-որ բան իր կյանքում հաստատ դեպի լավը փոխվելու է։ Բայց մինչև անցնենք թեմային, հիշում եք, չէ՞, գործուն եք անելու։ Այնտեղ կարմիր բաներ կան, պիտի դառնան մոխրագույն, հիշեցի, պիտի դառնան մոխրագույն, լայքեր, այնտեղ զանգակ, մանգակ, խառամարա, բոբշե հիշում եք ինչ պիտի անեք։ Արեցիք, շատ լավ, գնացինք։ Ինչպես հաստրի ասել, այսօրվա մեր հաղորդման հերոսը անգլիական որսորդական pointer ցեղատեսակի շունն է եւ Դավիթը ով իրեն փրկել է։ Բարև ձեզ, Դավիթ։ Կխնդրեմ մի փոքր ձեր հանդիպման մասին պատմեք, ոնց ստացվեց, որ դուք իրեն փրկեցիք, որտեղից, ինչու, ինչու էր նա փողոցում եւ այլն։ Ինքը մոտավորապես 9-րդ կամ 10-րդ շուննա, ում կյանքը փրկում եմ, այնպես ասած։ Ես իմ շան հետ հերթական անգամ գնում էի ստադիոն վազելու, միշտ իրեն տանում եմ, էլի ինձ հետ։ Ինքը ասենց մեզ տեսավ ու սկսավ մեր հետևից գալ։ Ես մտածեցի, կարողա տեր ունի ինքը ու այսպես ուշադրություն չդարձրի։ Հետո լուսադեմի 4-ին որոշեցի գնամ նշված հատվածը ու տեսա, որ էլի սենց նստած է։ Ես իրան դրեցի մեքենաս ու տարատուն, մոտ մի 3 շաբաթա իրան այսպես խնամում եմ, ինքը շատ նիհար էր ու այսպես մնաց մեր տանը։ Իհարկե որսորդականները միշտ էլ լինում են նիհար, բայց իհարկե ոչ այսքան նիհար։ Գնում ես, դե լավ, հենց ուզես հետ կգաս։ Հիշում եք մենք ստերի մասին եւս ունենք հաղորդում էլի անգլիական որսորդական, որոնք նիհար են, այս ոսկորիկները կողքից երևում է, բայց մեր դեպքում մեր հերոսը բնականաբար մի քիչ ավելի նիհար էր, որովհետեւ ինքը դժվար օրեր էր ունեցել կամ անգամ շաբաթներ, ինքը հիմա մի քանի ամսեկան է, մի տարեկան անգամ չկա, երևի մոտավորապես 7-8-9 տարեկան կլինի։ Կարծում եք տարեկան կլինի, մոտավորապես լավ, 1 տարեկանի սահմանում է։ Արիստեղ տևական ժամանակ վստահ ենք, որ ապրել է դրսում, որովհետեւ ես հիշում եմ դուք անգամ պատմում էիք, թե քելացի շուն է, ճիշտ ասած։ Հիշում եմ, որ պատմում էիք, որ սոված էր եւ անգամ մարսողական համակարգի հետ կապված խնդիրներ կար, որովհետեւ երկար չէր ծնվել։ Ժողովուրդ, մինչեւ հաղորդման բուն թեմային անցնելը, ուզում եմ եւս մեկ անգամ բոլորին, ովքեր մտածում են, որ ուզում են շուն կամ որևէ ուրիշ կենթանի եւ ուզում են արդեն հեսա վերցնեն, պահելու համար որթագրել կամ գնել։ Միշտ հիշեք, կենթանին խաղալիք չի, դուք չեք կարող վերցնել կենթանին, մի շաբաթ, երկու շաբաթ հետո հասկանալ, որ դա որոշակի հոգսեր է պարունակում եւ իրեն հանել տանից դուրս։ Դա նորմալ չի, հատկապես գիտեք, որևէ կենթանուտ այդպես չի կարելի վարվել, բայց օրինակ որսորդական մաքրացեղ կենթանիները շատ ավելի դժվար են դրսում ապրում։ Եթե տեսնում եք, մեր pointer-ը շատ կարճ մազիկներ ունի եւ շատ բարակ են այս կոշտ են, բայց նրանք նոսր են նկատի ունեմ։ Ինքը յենթա շերտ չունի մազածածկույթում, ինքը չի կարող ապրել ցուրտ պայմաններում։ Կենթայները, որոնք մակրացեղ են սերնդեսերունդ, իրենք չեն կարողանում սնունդ հայթայթել փողոցում։ Մեծագույն պատասխանատվությամբ մոտեցեք այս հարցին, եւ եթե 100%-ով վստահ չեք, որ մինչեւ կյանքի վերջ կենթանուն պահելու եք, ապա մի վերցրեք նրան, մեղքի տակ մի ինգեք։ Անգլիական որսորդական pointer-ների նախնիները հայտնվել են Անգլիայում 16-ից 17-րդ դարերում։ Հին իսպանական pointer-ներին եւ պորտուգալական բրակերին բերեցին Անգլիա, այնուհետեւ նրանց ամուսնացրեցին ֆոքսհաունդների, բուլդոգների, հետո նաեւ սետերների, բարզոյների եւ հին ֆրանսիական բրակերի հետ, որպեսզի արիստոկրատիզմ հաղորդեն արտաքինին։ Որպես առանձին ցեղատեսակ սկսել են մասնակցել ամենատարբեր ցուցահանդեսներին 1877 թվականին։ Մոտավորապես այդ ժամանակներում էլ հայտնվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այնքան են սիրվել ամերիկացիների կողմից, որ անգամ հայտնի սետերներին են իրենց փայլով խամրեցրել։ Վերադարձանք ամեն դեպքում մեր pointer-ներին։ Ահա, այս հրաշքին։ Դուք իրեն պահում եք ինչքան ժամանակ մոտավորապես։ 3 շաբաթ։ 3 շաբաթ։ Այս ընթացքում համացանցում բոլոր հնարավոր հարթակներում նրա նկարներն է դրված, գրված է, որ նրան գտել եք, այսինքն եթե տեր լիներ, որը որ չի հրաժարվել, այլ ուղակի կորել է շունը, տերը կգար, կհայտնվեր, հա, կզանգահարեր եւ կասեր իմ շունը։ Հասկանում եք, որ իրեն լքել են։ Այս գեղեցիկ աչիկներով հրաշքին փաստորեն լքել են, բայց մենք կանենք ամեն ինչ, որպեսզի նա որթեգրվի, եթե դուք հետաքրքրված եք այս հրաշալի շականակագույն աչքերով, եթե հիմա կլսեք հաղորդումը ու կհասկանաք, որ կարող եք pointer պահել, ապա կապվեք մեզ հետ եւ մենք Դավիթի կոնտակտները կփոխանցենք եւ իհարկե միասին կփորձենք այս հրաշքին լավ տեր գտնել եւ հրաշալի ընտանիք։ Որսորդական շների առանձնահատկությունները արդեն սկսել եք նկատել, նա փորձում է որսանել թռչունների հանդեպ յուրահատուկ վերաբերմունք դրսևորում է, թե դեռ չէ։ Շատ եմ նկատել, ինքը մի քանի րոպե մանա գալիս ու ինչ որ մի բան գտած գալիս է։
դա կլինի ոսկոր ու նման բան։ Բերում տալիս է ձեզ, թե ուղակի։ Բերում է ու պահում է։ Պահում։ Իր հարցով շատ օգնեց Հրանտ Դավոյանը։ Ինքը մեր սիրելի կենթանասեր Հրանտը, նա մեզ մոտ է եղել։ Ես շատ շնորհակալ եմ իրանից, ինքը ինձ օգնեց, ես իրան բերեցի Երևան, ՀՈԱԿ, իրան ստերջացրին ու շատ-շատ օգնեց Հրանտ Դավոյանը, նաև շնորհակալ եմ Գոհար Եթե չեմ սխալվում, Մանուշակյան Չալյանին, այո, Դինգոյի Գոհարին, բոլորի էլ բոլոր կենթանասերները էլի գիտեն, եւ Գոհարին, եւ ՀՈԱԿ-ին գիտեն, եւ Հրանտին գիտեն։ Մենք բոլորս ճանաչում ենք։ Այսքան փուճուր համայնք ենք, բայց փորձում ենք լավ բաներ անել։ Դուք տանը ունեք էլի կենթարիներ, էլի շներ, այսինքն ունեք։ Ոնց է ինքը շփվում ձեր մյուս շների հետ տանը։ Ինքը։ Ինքը շատ տենց հյուրի նման։ Հյուրի նման։ Էզիկ համպուր, տենց։ Ահա։ Համեստ, ամոթով, տեղ։ Նազանքով տուն տանելու աղջիկ մի խոսքով։ Այո։ Պոյնտերները շատ հեշտ են շփվում տան եւ տիրոջ հետ եւ մյուս տան անդամների հետ եւ բոլոր անխտիր բոլոր կենթայիների հետ բացի թռչուններից բնականաբար որտեւ իրենք դե որսոր շներ են իծնե իբնե եւ որսում են թռչուններին եթե դուք օրինակ ապրում եք գյուղում եւ այնտեղ կան հավիկներ բադեր սագեր եւ այլն ապա վտանգներ կան ինչ խոսք խորտ կտանք լավ մտածել կամ հետեւողական լինել որպեսզի խնդիր չլինի մյուս բոլոր կենթայիների հետ իրենք շփվում են շատ լավ պոյնտերների մասին որսի մասին իհարկե որսին մենք մենք, բայց ամեն դեպքում կենթանու մասին խոսնես չես կարող դա անտեսել։ Որսը բավական հետաքրքիր է լինում։ Իրեն գնում են, տեսնում են թե որտեղ է թռչունը, մոտավորապես 8-ից 12 մետր հեռավորության վրա թռչունից, ցենս ստոիկայով կանգնում են կուրնոսի նոսիկով, հիմա որ տեսնում եք իր նոսիկը, ցենս ստոիկայով կանգնում է ու սպասում է։ Հենց որ տերը պատրտեր որսորդը պատրաստ է լինում, նա արագ գնում է, թռչունը թռնում է օդ եւ տենց, այդ չասեմ։ Ամեն դեպքում իրենց անունները պոյնտեր, այսինքն ցուցիչ, ցուցող, այդ իրեն իր դիրքից է գալիս։ Արդյոք ձեզ կերակրելու եւ այլնի հետ կապված ինչ-որ խնդիրներ կան, արդյոք ինքը քմահաճ է։ Ինչ տալցեք ուտում է անխտիր։ Ինքան սոված է մնացել, որ ինչ տալցեմ ուտում է։ Ֆայազիզ ջան։ Ինչպես մի շարք այլ որսորդական շներին, այս շներին եւս հարկավոր է կերակրել անյուղ մսով, ծովիձը կամ ֆիլեյով, անյուղ կաթնաշորը եւ հավիտձուն շափաթվա մեջ մի քանի անգամ է հարկավոր օգտագործել, որպեսզի սպիտակուցային բալանսը ապահովվի։ Ճարպի աղբյուր կարող են հանդիսանալ բուսական եւ կենթանական յուղերը, ինչպես նաեւ տավարի յուղը, բայց վերջինը միայն այն դեպքում, երբ կենթանին առողջ է եւ ակտիվ։ Մսային կաշաններն ամենահայտնի ճաշատեսակն են պոյնտերների համար։ Այն պատրաստում են բրնձի կամ հնդկաձավարի հետ, բնականաբար ավելացնելով գազարի եւ մսի կտորներ։ Զակուկներին հարկավոր է շատ կալցի տալ, բայց իհարկե բժշկի խորհրդով։ Մինչև 2 ամսական հասակում, ինչպես եւ մյուս որսորդներին, ծակուկներին հարկավոր է սնունդ տալ օրվա մեջ 6 անգամ, 2-ից 4 ամսականում 5 անգամ, 4-ից 5 ամսականում 4 անգամ, 5-ից 6 ամսականում 3 անգամ, 6 ամսականից հետո օրվա մեջ 2 անգամ։ Շատ խելացի շուն է, մեքենաս նստելու ձևից դուք կհասկանաք, որ ինքը ընտանիքից է եկել։ Շատ ահավոր նիհար է, ոսկորների եռանկյունին այս տեսքը երևում է, հիմա ինքը տենց հազիվ եկել է խելքի։ Շատ խելացի է, էլի, ուղղակի դաժե ես կուզեի, որ իմ շունը էլ խելացի լիներ։ Արիստեր, ես չեմ ուզում իրան անուն դնեմ, իրան հաճախ պոյնտեր եմ կանչում, որ ինքը չսովորի, էլի, այդ անունին։ Հիմա ինքը որտեղ է ապրում, Բաքում, թե տան մեջ, թե հարմարանք կա ինչ-որ։ Ցերեկը ինքը արդեն դուրս է գալիս Բաք։ Բայց գիշերը ես իրան փակ տեղ եմ տանում, ապահով ավելի փակ տեղ, ինքը բարձի վրա քնում, այո։ Բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են պոյնտեր ցեղատեսակի շուն ունենալով, նշեմ, որ իրենք վալիերում կամ այդ բուտկաներում հաշների համար նախատեսված իրենց այդքան էլ լավ չեն զգում։ Լավագույն տարբերակը, որ կարող է լինել, դա սեփական տունն է, սեփական բակով, որտեղ շունը ունի ազատ ելումուտ տուն, այսինքն որպեսի, նայեք, հիշում եք, չի ասացի, իրենք շատ մրսկան են, որովհետև բարակ է եւ մազը, մազածածկույթը, այո, ենթամորթի իրենք ճունեն եւ շատ մրսկան են։ Սա է պատճառը, որ իրենք օրինակ զմրանը իրենց լավ չեն զգում։ Գիշերները, երբ ցուրտ է քամոտը, բնականաբար ոչ ամառվա գիշերների մասին է խոսքը, բայց առհասարակ իրենք նեղվում են, չեն սիրում ցուրտ, հա, լինել չի կարող։ Վալիերը կարելի է ընդունել մենակ այն դեպքում, եթե դուք դա նորմալ տակացրել եք, դրանք նորմալ պայմաններում են, հա, պահվելու կենթանիներ։ Մենակ այդ դեպքում կարելի է վալիերը ընդունել։ Հակառակ դեպքում ցանկալի է իրեն պահել տանը։ Տանը տան մեջ նկատի ունեմ, բայց որ ունենա բակ։ Իր հետ պետք է շատ զբոսնել, շատ էներգիա է պետք, որ ինքը ծախսի։ Բնականաբար դե որսորդ են, իրենք վազել են սիրում։ Հակառակ դեպքում շունը կարող է հիվանդանալ, ձանձրանալ, որևէ որսորդ պահակ չի բնազդով, ինքը չի կարող պահել, պահպանել այն տարածքը, որը որ դուք կհատկացնեք, հա, ինքը կարող է
Լավագույն դեպքում հաճալ զգուշացնել, որ մարդ է գալիս, բայց չի կարող մարդու վրա հարցակվել, պահել, պահպանել տարածքը, ինքը որսորդ է ստեղծված է որսի համար, սիրվելու համար։ Շատ են սիրում մարդկանց, անասելի շատ սիրում են իրենց տիրոջը, և մի քանի օր անգամ հեռու մնալ տիրոջից իրենք չեն կարողանում, այնպես որ սա ևս հաշվի առեք, եթե ձեր գրաֆիկն այնպիսին է, որ դուք ստիպված եք շատ բացակայել տանից, ինքը մենակ մնալուց շատ է նեղվելու, խորուրդ չենք տալիս։ Հիմա մի հատ խնդրում եմ այս աչքերի գեղեցկությանը նայեք, այս անմեղ հայացքին նայեք, ահա չի թողում, որ նայեն աչուկների մեջ։ Շատ լավն են, գեղեցիկ են, բարի են, խորը աչքեր ունեն, բայց երբ կենդանին ծանր պատմություն է ունենում, դառը պատմություն է ունենում, աչքերը մի տեսակ արտառոց ավելի խորն են լինում։ Դուք հատուկ նշեցիք, Դավիթ, որ հատուկ անուն չեք դրել, ասում եք իրեն Pointer, որովհետև նա իրականում իր տիրոջն է սպասում, որպեսզի տերը իրեն անուն տա, այն տերը, որը որ կգնահատի այս հրաշքի բարի սիրտը, և մինչև կյանքի վերջ նրանք կլինեն միասին։ Նստել ես փափուկը, հա՞։ Բլմ։ Ինքը խոսելուց տոնից ինքը զգում ա, որ ես իր վրա ճղայնանում եմ, աչքից չի երևում երկու րոպե, հետո գալիս աշկոցից, աշկոցից հարած գալիս է, լավաշները սա գցել էր գետին կերել էր։ Մեր Pointer-ը վարժեցրած չի բացարձակ, բայց ինչպես տեսնում եք, նա առանց վսկապի է, և որ կանչում ենք գալիս է, իրենք իրականում շատ խելացի շներ են, և դուք էլ եք պատմում, չէ՞ Դավիթ, որ ասում եք մեքենայի դուռը բացի, հանգիստ եկավ նստեց, որ տոնից անգամ հասկանում է, որ ինչ-որ բան սխալ է արել։ Մի հատ էս խելացի աչքերին նայեք, իհարկե պարզ է, որ նա շատ խելացի է, դու խելացի, խելացի ձագուկ ես։ Կենդանասերների շրջանում գուցե հարց առաջանա, ինչու դուք անձամբ չեք պահում իրեն, չէ՞ որ այդքան սիրում եք կենդանիների։ Ես տունը ճիշտ ասած 2-3 շուն էլ ունեմ, որթե գրված, որոնց համար էլի տեր եմ ման գալիս, ու չհաշված իմ շունը։ Ահա։ Դրա համար որոշեցինք իր համար տեր գտնենք, երևի հետո ավելի լավ կլինի, որ ուշադրության կենտրոնում միշտ ինքը լինի։ Յուրաքանչյուր կենդանասեր կյանքի ընթացքում ամենատարբեր իրավիճակներում շատ կենդանիներ, հատկապես շներ, երբեմն անգամ կատուներ, տեսնում է դրսում, բերում է, բուժում է, հետո տալիս է որդեգրման։ Եթե մենք բոլոր այն կենդանիներին պահենք, որոնց գտել ենք դրսում, մենք պարզապես մեր տունը կդարձնենք գազանանոց, և հետո մեզ էլ տանից դուրս կհանեն։ Այնպես որ լավ է գտնել հոգատար տեր, իհարկե շնորհակալ ենք ձեզ այս քայլի համար, որ դուք փորձում եք իրեն հոգատար տեր գտնել։ Բոլոր նրանց համար, ովքեր որսորդներ են, դուք էլի ասելիք ունեք, մենք խոսել ենք այդ մասին, օրեր առաջ, եթե չեմ սխալվում, եկել էին որսորդներ, որպեսզի տանեին իրեն համապատասխան որսի համար օգտագործելու, կխնդրեմ պատմեք մի քանի բառով։ Ինչն ասած, ես չուզեցի։ Ինչու՞։ Որ ինքը չգնա ու այսպես ասած որպես աշխատուժ չմնա էլի տան մեջ, ես կուզեմ ինքը որպես տան սիրված շուն մնա, չնայած էլի ասեմ, որսորդներ կան ինձ ծանոթ, ովքեր որ սիրում են իրենց շուներին, ուղղակի որոշեցի, որ չտամ որսորդի։ Անգամ գումար առաջարկեցին իր համար, ես էլի չհամաձայնեցի։ Հիշում եմ, որ ինձ պատմում էիք, որ հատկապես ձեզ անհանգստացրեց այն պահը, որ հարցին ստերջացրած է, թե չէ։ Եթե իհարկե կան մարդիկ, որ մեզ հիմա դիտում են և մտածում են, որ ինչու ոչ մաքրացեղ Pointer-ը տանեն կամ ուսնացնենք, թող անընդհատ ձագուկներ ունենա մեզ համար, մենք էլ վաճառենք ու հարստանանք, ապա ոչ, սա այդ դեպքը չի, որտեւ ևս մեկ անգամ նշում ենք, ինքը ստերջացված է, ինքը ստերջացված է, և մենք իրեն կտանք միայն շատ հոգատար, պատասխանատու, ադեկվատ, կենդանասեր ընտանիքի, որը ընտանիքի կամ մարդու, որը որ խոստանում է մինչև նրա կյանքի վերջ պահել նրան հրաշալի պայմաններում, այնքան սեր տալ, որքան որ նա արժանի է։ Աշխարհի ամենահայտնի Pointer-ը եղել է Ջուդին։ Ջուդին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ապրել է նավատորմի անձնակազմի հետ։ Բառը առապատից չեմ կարում ասել։ Հլը պրոշեն։ Մի արա։ Չեմ կարում։ Աշխարհի ամենահայտնի Pointer ցեղատեսակի շունը Ջուդին է։ Ջուդին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ապրել է նավատորմի անձնակազմի հետ, և պատերազմի ժամանակ անգամ մասնակցել է Սինգապուրյան մարտերին, հետո զորքի հետ, տղաների հետ գերի է ընկել ճապոնացիների մոտ, հետո նրանք 1.5 ամսվա ընթացքում ջունգլիներով անցել են, և Ջուդին է իրականում գլխավորել այդ ճանապարհորդությունը, եթե կարելի է այդպես ասել, որովհետև դե նայեք, նա որսորդ է, հասկանում է, որտեղ ջուր կա, ցույց է տվել տերերին, թե որտեղ փորեն, որպեսզի մաքուր ջուր դուրս գա, և այլ, և այլ, և հետո, երբ որ նրանք էլի Ջուդի օգնությամբ վերադարձել են Մեծ Բրիտանիա, Ջուդին շնորհել են Մարիա
Եվ երբ նրա օգնության բելի ամբողջ խումբը ապահով վերադարձել է Մեծ Բրիտանիա, Ջուդին շնորել են Մարիա Դիկինի անվան մեդալ, որը ամենաամենաամենան է համարվում շների արիության համար շնորհվող իրենց հավատարմության եւ այլնի համար։ Մի խոսքով հասկացեք, Ջուդին ամենահայտնի շունիկն է։ Ինչպես արդեն ասացի, եթե դուք իրեն պահելու եք տան պայմաններում եւ ինքը բարբերաբար չի գնալու որսի, ինչը ցանկալի է, որ չգնա որսի, ապա անպայման հիշեք, որ եւ առավոտյան եւ երեկոյան ամենաքիչը 1.5 ժամ ինքը պիտի գնա ակտիվ զբոսանքի, որ ասում ակտիվ զբոսանք, նկատի ունեմ, որ դուք իր հետ հավասար վազեք, շատ վազեք, ջրերով, խոտերով, ցամաքով, ավազով, որտեղով որ ինքը կուզի։ Եվ եթե դուք պատրաստ չեք այդ ակտիվությունն իրեն ապահովել, ապա երևի թե մի քիչ դժվար կլինի ձեզ միասին ապրելը։ Եվ քանի որ շունը չի զբաղվելու ակտիվ որսով, նաև նշենք, որ իր մատիկների արանքում կարող են մազիկները շատանալ եւ եղունգները սովորականից ավելի ակտիվ երկարել։ Հետևաբար պետք է հետևեք, որ եւ մազիկները կտրատեք այս հատվածում, եւ եղունգները կտրատեք, բայց հիշում եք, եղունգները պիտի կտրատենք շատ զգուշ, որպեսզի հիմնական դաշտը չվնասենք։ Այս դեպքում իրենք բավական առողջ շներ են, բայց նաեւ թաթիկների հետ կապված ոչ մի խնդիր չի առաջանա։ Բնական է, որ կենթանու հանդեպ պետք է լինել շատ ուշադիր, աչուկներին, ականջներին, թաթերին հետևել, որ հանկարծ ինչ-որ փուշ բան եւ այլն չմտնի, աչուկներին էլ հետևել իհարկե ցանկացած անգամ ամենափոքր խնդրի պահվածքի տարբերության դեպքում անպայման դիմեք շուտ մասնագետի։ Ես իհարկե երբեմն գիտեք ինչ եի ուզում նաև ասել, տեսնում եմ կենթանասիրական էջերում շատ լուրջ հարցեր են տալիս, լուրջ առողջությանը վերաբերող բարդ հարցեր, որը կարող ես միայն մասնագետին, բժշկին հարցնել։ Շատ լավ է, որ մենք կենթանասերների համայնքով իրար օգնող ենք, ուզում ենք, որ մյուսի շունն ու կենթանին կատուն, ով որ է, լինի նույնպես առողջ, մեր ողջ ինֆորմացիայով ուզում ենք իսենք, բայց հիշեք, որ այն ինչ վերաբերվում է առողջությանը, խնամի ծանոթ բարեկամ չի ճանաչում։ Մոտավորապես նույն բանը, որ հարևանին ասում եք աչքս ցավում է, ինչտեղ կաթացնեմ, նույնը լես է։ Անպայման ունեցեք ձեր բժիշկը, որին որ վստահում եք, վետ բժշկի մասին է, հա, խոսքը զոհ բժշկին, անաստնաբուժին, ոնց ուզում եք անունը դրեք, ունեցեք այդ բժշկին եւ պարբերաբար գնացեք հետազոտման։ Եթե որևէ շեղում, որևէ տատանում առողջությունից նկատում եք, կենթանու ապա էլի տարեք բժշկի, որպեսզի ոչ մի խնդիր չլինի, շատ արագ բոլոր խնդիրները լուծվեն եւ ինքը շարունակի ձեզ հետ երջանիկ ու խաղաղ եւ ամենակարևորը առողջ կյանքով ապրել։ Իրենք համարվում են շատ առողջ շներ, մանր-մունր խնդիրներ են լինում, բայց ընդհանուր առմամբ համարվում են առողջ, պինդ, կայուն շներ։ Պոյնտերները հիմնականում առողջ շներ են, սակայն երբեմն հանդիպում են արտրիտներ, կոնքի դիսպլազիա, երբեմն նաև աչքերի հետ կապված խնդիրներ են ունենում, օրինակ կերատիտ, ինչը, ինչպես հիշում ենք, BB ներս տալված վիճակներ։ Որոշ ворцоրներ, ովքեր պահում են ворцоրդական շներ, խոսքը ոչ միայն պոյնտերի մասին է, այլ ցանկացած այլ ворцоրդական շան, չգիտես ինչու կարծում եմ, որ եթե ворսից առաջ շանը չկերակրես, ինքը ավելի մոտիվացված կլինի գտնել թրջունին կամ ինչ-որ մեկին, ում համար գնացել է, ում գնացել է, որ ворսա։ Իրականում դա բացարձակ այդպես չէ, կենթանին պիտի ունենա համապատասխան էներգիա, հակառակը ворսից առաջ դուք պիտի իրեն ավելի շատ սնունդտակ վիտամիններով հագեցած սնունդ նկատի ունեմ, որպեսզի ինքը ունենա էներգիա ворսանելու։ Բայց դե հիշում եք, չէ, որ ворսորների մասին չի մեր ալիքը, կենթանիների մասին է, ուղղակի ուզում եի այդ պահը նշել, չգիտեմ ինչի։ Արի, մի դողաց, շա կյանքս պոչիկը պողկված շելա, ծովը տանեմ, բանչ, Մենք մեր նկարահանման ընթացքում հենց նոր տեսանք, որ Luis Production ալիքում արդեն ունենք 6000 հետևորդներ, որ իմանաք, թե ոնց ենք մենք սիրում ձեզնից յուրաքանչյուրին, 6000 մարդ, ովքեր մեր կողքին են, մեր բոլոր 4 հաղորդումների կողքին են, մենք աշխատում ենք ձեզ համար եւ սիրով հրավիրում ենք նաեւ ձեր բոլոր ընկերներին, բարեկամներին, ծանոթ-մանոթ, ում ունեք, հրավիրեք բոլորին, միասին դառնանք ամուր պինդ լավ համայնք, սիրելի ընկերներ։ Եվս մեկ անգամ վերջում ուզում եմ հիշեցնել, որ այս հրաշքը, անգլիական պոյնտերը, ворсորդական, տեր է փնտրում, հոգատար մարդ, որը իրեն կսիրի եւ մինչեւ կյանքի վերջ իրեն կպահի, հոգատար կլինի եւ իր կողքին կլինի։ Որպեսզի որթեգրեք այս հրաշքին, կարող եք կապվել մեր հաղորդման հետ, գրեք մեկնաբանությունը, մենք ինչպես տեսնում ենք նրանցից յուրաքանչյուրին անպայման պատասխանում ենք։ Մենք իհարկե ձեզ կկապենք նաեւ Դավիթի հետ, միասին կփորձենք այս հրաշքին երջանիկ ընտանիք նվիրել, երջանիկ կյանքով ապահովել, չէ՞ գանձ։ Համով ջան, իսկ դուք սիրելի ընկերներ, մի մոռացեք, որ պետք է ցանկալի է բաժանորդագրվել մեր ալիքին, եթե դեռ չեք հասրել դա անել, սեղմեք լայքերը, միացրեք զանգակը, որ ոչ մի հաղորդում բաց չթողնեք, հաղորդումը վերջանալուց հետո գնացեք Telegram-ի Luis Production եւ այնտեղ էլ միացեք մեզ, որովհետեւ ծիծաղելի կադրերը այնտեղ բավականին լինում, եւ իհարկե մենք կսպասենք նոր հանդիպմանը ուղիղ մեկ շաբաթից նույն տեղում, նույն ժամին, չգիտենք, նույն տեղում։